Մեզ դրույցը շարունակվում է, սիրելներ, ճանաչել Քրիստոսի հոգին, ճշմարտության հոգին, ավետարանի հոգին, դա նույնն է, հոր հոգին, սուրբ հոգին, դա նույն հոգին է։ Եվ շատ կարևոր է, ինչ հոգով ես դու ապրում։ Հոգևոր կյանքի չափանիշը, հոգևորության չափանիշը, որ դա չափանիշ է, դու հոգևոր ես թե չէ, լոգ գիտությունը չի։ Հոգևոր կյանքի չափանիշը, ինչ հոգով ես դու ապրում։ Մարմնավոր ես թե շնչավոր ես թե հոգևոր ես։ Շատ կարևոր է, ինչ հոգով ես դու ապրում։ Մենք որ իրար հետ շփվում ենք մարդկությունը, շփվում են հոգով։ Դրա համար Հիսուս իր աշակերտներին ասում էր, ինչ հոգու տերեք դուք։ Մի Սամարիայում մի հատ գյուղ գնացին, այդ գյուղը չընդունեց իրանց։ Եվ ասեցին, որ երկնքից կրակ խնդրենք իշնի, վառի սրանց։ Եվ Հիսուսն ասում էր, ինչ հոգու տեր մարդ եք դուք։ Երբ որ քո նկատմամբ վարվում են գեշ ձևով, այդ ժամանակ երևում է, դու ինչ հոգու տեր ես։ Եվ այդտեղ դուք ձեզի բռնացրեք։ Փորձության ժամանակ երևում է, ինչ հոգով ես դու ապրում, սիրելիներ։ Շփումների մեջ երևում է, ով ինչ հոգով է ապրում։ Մարդկա, որ հետը շփվում ես, ինքը այդ բառերը չի ասում, բայց հոգին իր շահն է և իր փառքը։ Անձիկ կան, որ շփվում ես, այդ մարդը երկրպագություն է ուզում։ Ես ինչ հոգի է։ Սա Քրիստոսի հոգին չէ։ Սրանք շատ կարևոր են, սիրելիներ։ Եթե մեկը քեզ ինչ-որ հարցով ուզում է օգնել, նյութական կլինի, հոգևոր կլինի, շատ կարևոր է հոգին, սիրելիներ։ Այլապես դու ձեռի չես պրծնում։ Ճշմարտության հոգին, Քրիստոսի հոգին, եկեղեցին այդ հոգով է ծնվել և այդ հոգով է աճել։ Ցավոք վերջի ժամանակներում տարբեր տեղերից, որ անձնավորություններ եկել են եկեղեցի, դրսում իրենք այդ հարևանական խմբերի մեջ ինչ հոգով են աճել, այդ հոգով էլ եկել են եկեղեցի։ Եվ եթե չեմ բժշկվում, այդ շունչը տարածվում է շրջապատին, պետք է զանազանել սա, սիրելիներ։ Դրա համար այսօր կա Քրիստոսի հոգու հատկանիշները, ինչպիսի հատկանիշներ ունի Քրիստոսի հոգին։ Կարիք չկա, որ մենք ճանաչենք մոլորության հոգին, միլիոն հատ են դրանք, բայց Քրիստոսի հոգին մեկն է։ Երբ որ ճշմարտությունը ճանաչենք, չէ, մնացածը արդեն պարզ կլինի։ Հիմա ինչքան կեղծ, այսպես ասած, դոլարներ կան, բայց կարիք չկա հարյուրատեն, միլիոնատեն դրանք ճանաչել, դրանց վերջ չկա, բայց կա իսկականը, երբ որ մարդ իսկականը ճանաչում է, մնացածը պարզ է։ Եվ որ դու ճշմարտությունը ճանաչում ես, մնացածը արդեն հասկանալի է դառնում։
Ուրեմն մենք զրուցել ենք, այդ համարները դուք գրել եք, եղբայրներ, քույրեր, Քրիստոսի հոգու, ճշմարտության հոգու հատկանիշներից մեկը կոտրած և խոնար հոգին է, դուք գրել եք, Եսայ 53:7, 57:15, 66, 3-րդ գլխի 1-2 խոսքերը, այսինքն, Քրիստոսի հոգին, ճշմարտության հոգին, խոնարության ու հեզության հոգի է, եթե դու Քրիստոսի հոգով ես լծված, քո մեջ կարտահայտվի այս պտուղը, այստեղ հարցը, ասենք երկու հոգի իրար հետ վիճում են, մի հարց են չի, դու ես ճիշտ թե մեկը, Քրիստոսի հոգին, ինչքան էլ ճիշտ լինի, ինքը խոնարվում է, մի երկու անգամ ասում է, որ չեն լսում, ինքը խոնարվում է և իրա հարցերը լուծում Աստծո հետ, Քրիստոսի հոգով, ճշմարտության հոգով ապրող հավատացյալը, մինչև վերջ չի վիճում, չի կրվում, Աստծո խոսքն ասում է երկու-երեք անգամ ասելուց հետո ետկեցիր, էլ մի շարունակի, այսինքն թող Աստծուն, դու գնա Աստծուն պաշտ, այդ կռիվը քոնը չի, լսում եք սիրելներ, հաճախակի որ երկու հոգի իրար հետ վիճում են, որ հաղթությունը այն չի, որ դու դիմացինին լրեցնում ես, հաղթությունը խոնարվելն է, Հիսուսը ինչպես հաղթեց ամբողջ աշխարհին, հոգին, հոգին, Փարիսեցիները, տպիրները, որ իրա հետ վիճում էին, Վերջում էր, որ բռնուցին ու ծեծեցին ու տանում էին խաչելու, ինչպես Հիսուսը հաղթեց, հիմա բազմությունը եկել է Հիսուսին բռնելու և Հուդան, ասեցին, տերն ասեց ումն եք փնտրում, ասին Հիսուսն ազովրեցին, ասեց ես եմ, եթե հետ գնացին ում կան, երկրորդ անգամ ումն եք փնտրում, Հիսուսը արդեն խոսքից նրանք զորությունից ընկնում էին, որ մի հատ էլ փչեր սաղ կպարկեին էլի, չէ, բայց ոնց հաղթեց ինքը աշխարհին, խոնարությունով, չէ, սիրով հաղթեց, դրա համար աշխարհակալ թագավորները, առաջնորդները աշխարհում, որ աշխարհակալ են եղել, նրանք խոստովանել են, որ մենք սրով ու նիզակով նվաճեցինք աշխարհը, այդպես էլ աշխարհը չմնաց իրանց, բայց Հիսուսը սիրով նվաճեց աշխարհը, միլիոնավոր, միլիարդավոր մարդիկ երկրպագում են Աստծո որդուն, բայց Հիսուսը սիրով հաղթեց, ինչպես Հիսուսը հաղթեց քեզ, դուք նկատել եք կամ ինձ, ասեց, նայ ասեց, եթե չապ աշխարհես, օհ, երկու աչքդ կհանեմ, տենց ասեց, թե ասեց, ես քեզ սիրում եմ ու մենք ընկանք իրա ոտքերը, չէ, երբ որ իրա սերը մեզ հայտնեց, մենք խոնարվանք, տենց չի եղե, և ինչքան էլ չարություն ենք արել, ինքը որ մեզ մոտեցել է, ինչ հոգով է մոտեցել, այդ սիրու հեզության հոգին ա մեզի կոտրել, դատավորի հոգով չի մոտեցել, այդ Քրիստոսի հոգին, փառք Հիսուսին սիրելներ, Քրիստոսի հոգով ապրող մարդը չարին հաղթում է բարիով, գրեք, դա կլնի եկեղեցում, դա կլնի աշխարում, դա կլնի որդեղ է լինի, Քրիստոսի հոգով ապրող մարդը չարին հաղթում է բարիով,
Ես մի ժամանակ գիտեի, թե աշխարհում ամենախեր մարդիկ հավատացյալներն են։ Ով հասնի, գլխին խփի ու ինքը իրավունք չունի խոսալու։ Աստուխոսն ասում է, մերեսիդ խփում են, մյուսը դեմ դուր, ամենախեր մարդիկ են։ Ու հանգարդ ես մի օր լսում եմ տիրոջ ձայնը։ Բարիով, հաղթի, չարին, ու տենց երկարացման նշանով։ Բայց դա ես անգիր գիտեի, այդ ձայնը, որ ես լսում եմ, ու ին աչքերը բացվում է, ես հասկանում ոնց ասում եմ, ես պետք է հաղթեմ, բայց ես ոնց կարամ հաղթեմ, ես իրավունք չունեմ որևէ մեկին բան ասելու։ Բայց մարդի բնույթը ինչպես է, ասենք մարդ ինչպես է հասկանում հաղթությունը, եթե մեկը ինձ մի խոսքի ասել, ես դի 10 ասեմ, որ հաղթեմ, չէ՞, դա չի մարդի բնույթը։ Ունակ ես վերջը, ամեն մարդ պետք է ճանաչի, եթե մեկը ինձ մի խոսքի ասել, ես պետք է 10 ասեմ, եթե մեկը մի ապտակ է ինձ ասրել, ես 10-ը պետք է հասցնեմ, եւ այլն եւ այլն, այտենց չի մարդի բնույթը, թե դա չի։ Բայց Հիսուսն ասում է բարիով հաղթի չարին։ Գիտեք հոգևոր զենքերի ինչ զորավոր բաներ են, դուք չգիտեք, մենք չենք հասկանում դա։ Ամենազորավոր զենքերը հոգևոր զենքերն են։ Հանգարդ ես լսում եմ, որ ես պետք է հաղթեմ, ոնց ասում, Տեր, ես պետք է հաղթեմ, ու չարին հաղթում եմ բարիով։ Այդ քեզի զենք։ Ձեզ թվում է դա խեղճություն է, մերեսիդ խփում են մյուսը շուրթուր։ Դա զենք է, և դա այնպիսի հզոր զենք է, որ չարին ծնկի է բերում։ Դուք չեք պատկերացնում դա։ Երբ որ քեզ ինչ ասես ասում են, դու ոչ թե մենակ խոնարհվում ես, նաև ներում ես, ներելը գիտեք ինչ զենք է, միանգամից չարը պայթում է։ Ձեզ թվում է ներելը հզոր զենք է, ծնկի է բերում դիմացինին։ Այս զենքերին մենք ծանոթ չենք, այս զենքերին մենք ծանոթ չենք, բայց Սուրբ Հոգին մեզ ծանոթացնում է, Քրիստոսի հոգին ասա, ալելույա։ Մեր քուրերից մեկը 90-ական թվերին, այն նեղ ժամանակներում ինքը շատ էլ գործարար քույրիկ էր, այսպես ասած շատ ձելավոյ քույրիկ էր, ֆինանսական ոչ մի պրոբլեմ չուներ, և ինքը այդ թվերին մի հատ գվարծիրա գնեց Երևանում, և ավտոտնակն էլ հետներ, և այդ հետո պարզվում է, որ այդ ավտոտնակը, այդ գարաժը կեսն էլ հարևանին, հարևանը գալի ասում է, բայց այս գարաժի կեսը իմն է, այս պատը իմն է, կամ այսքան փող տուր, կամ էլ ես քանդում եմ տանում։ Հիմա այս քույրիկը եկել է պաշտամունք, մեր խմբից էր, ասում է, ես փաստի առաջ եմ կայնել, եղբայր, ինչ անեմ։ Հիմի հեշտ է ինձ ասեմ, որ խոնարվի, վերջը և այնը սիրի, բայց գումարը իրանն է, իմը չի։ Այդպես ասի քուրո, Աստված գործեց, իմաստություն տվեց, ասեց, ռեժեխբար ասեց, ես դրա հարցերը մեկից մեկ կարամ լուծեմ, իրա խոսքերով եմ ասում, ասեց, այնպիսի ծանոթներ ունեմ դատավոր, որ ասեմ վերջ, կարամ լուծեմ գողական աշխարհով, այդ քույրիկի ասածն եմ ասում, ու ինքը կարող էր ամել, այդեն ձելավոյ էր, բայց ես հավատացյալ եմ, ինչ անեմ, ես այսպես մտածեցի, ասի քուրո, դու հավատում ես, որ Աստված կա, ասեց, այո,
դասը բեր աղոթենք հանձնենք Աստծուն։ Այդ գողական աշխարհից ու մել բերես, չգիտեմ դատավորներից ու մել բերես, դրանք սատանի ծառաններ են, հետո կմիաբանվեն իրար հետ, քո դեմ դուրս կգան։ Բեր հանձնենք Աստծուն, համաձայն ես ասեցա, վերջ Աստված կա։ Աղոթեցինք, հանձնեցինք տիրոջը, Քրիստոսի հոգին էլ ինչպես է, բարիով հաղթի չարին, այդ եմ ասում։ Ու այդ քույրիկը գնաց, բայց ներսս անհանգիստ է, ասում եմ, տենաս ինչ եղավ, Հիսուս ջան։ Վերջը տենց մերկու շաբաթ չեկավ պաշտամունք ես քույրիկը, ներսս անհանգիստ է, վերջ եկավ, քուրո ինչ եղավ ասե, վերջ ինչ եղավ այդ պատմությունը։ Ասես որեջ եղբար, ամուսնուս հետ որոշեցինք, մի փոքր գումար վերցրինք, գնացինք այդ հարևանի տունը, մի հատ էլ մանկական աստվածաշունչ վերցրեցի իմ հետ։ Ասի հարևան ջան, եկել ենք, գումար ենք բերել, վերջ դու չարչարվել ես, այդ պատը քոննա, բերել ենք այդ հարցերը լուծենք։ Հիմա ասում եմ մեր վեճը ասում է, որ այս հարևանն ասում է, ինչ փող, ինչ գումար ասում է, էդի սաղ քոննա։ Ես էլ ասում եմ, չէ, ոնց կլնի, այս փողը պիտի վերցնես։ Վերջը շատ այդպես վեճից հետո իրանք զորով այդ գումարը տալիս են և աստվածաշունչն էլ նվեր են տալի, ասում է, մենք հավատացյալ ենք, այս սուրբ գիրքը վերցրու կկարդաս, փառք Հիսուսին, բարիով, ինչ արա, սա զենք է սիրելիներ։ Հիմի ասում եմ, տեսար քույրիկը, դուք եթե այր մի հատ, չգիտեմ ումը կբերեիր, այն էլ կեթար մեկին կբերեր, մի հինգոկը դու կբերեիր, մի հինգոկ ինքը արյունահեղություն, հեղություն, մարդասպանություն, ով է շահելու։ Ուժի զորով էլ, որ դու լրեցնեիր, բայց այդ մարդի մեջ կմնար, չէ՞ թշնամությունը։ Եվ մի հարմար ժամանակ ինքը թիկունքից կխփեր քեզ։ Բայց ինչ եղավ, արմատից հարցը լուծվեց, փառավորվի ճշմարտությունը։ Լսում եք սիրելի, թե չեք լսում։ Եվ այսպես շատ դեպքեր մեր անձնական կյանքում, չի բացառում, որտեղ շատերի կյանքում էլ են այդ հրաշքները կատարվել, եղբայրներ, քույրեր։ Եվ այսպես Սուրբ Հոգին մեզ առաջնորդում է այս ճամփաների մեջ։ Մեր եղբայրներից մեկը, ուրեմն իր հողամասը ջրելու ժամանակ, գյուղում ապրող եղբայրը, այս հարևանը գիտի, որ էսի հավատացյալ է, չի հայոյում, չի կռվում, միշտ գնում ջուրը կտրում է իր հողնաճուրում, ես եղբոր հողը մնում եմ։ Ես աղբերը ձեն չի անում, աղոտ կա անում, Աստծուն հանձնում, վերջ միշտ տենց անում։ Հետո թե ինչ հարցեր անում, ես անհավատին բռնում, դատում եմ, բանտ են դնում։ Ես եղբայրը իրանց արտը ջրելուց առաջ, առաջինը ջրում է հարևանինը, ենի բանտում է, հետո իրանն է ջրում։ Ուսես մինչև էդի բանտից գալիս է։ Բարիով հաղթում է չարին։ Ճանաչեք սիրելներ, փառք Հիսուսին։ Եվ այս մարդը ծնկի ա գալի։ Շատ հզոր զենք է։ Թվում է, թե դա ինչ է։ Եկեղեցում դրսի կռիվները լեթողենք, ամենասարսափելին եկեղեցու մեջի կռիվներն են։ Երկու քույրիկ իրար հետ կռվում են, չէ՞, կամ մի եղբայր, մի քույրիկ, կամ հակառակը։ Մի հնար չկա, մի հատ քույրիկի ասում եմ, այ քուր ջան, արդեն ինքան ա սրվե, մեջը սենց երում, ասում եմ, ախր հիմի դու պահանջում ես, որ այդ քույրիկին խաչենք, չէ՞, դիմացինին խաչենք, քեզ թվում ա, որ խաչենք, հարցերը կլուծվի, բայց որ դու խաչվես, համ դու կփրկվես, համ էլ այդ քույրիկը կփրկվի։ Դու մի
կրվի, որ խաչես, դու կրվի, որ քո անձիդեմ, որ դու խաչվես, որ դու խաչվար հարցերը կլուծվի։ Երբ որ Հովսեփին վաճառում էին, իր եղբայրներն էին, չէ՞ վաճառում։ Վաճառում էին, թե՞ չէ։ Ստրուկ։ Հիմա Հովսեփն ասում է, բայց ես ձեր Հովսեփ եղբայրն եմ, ինձ չեք ճանաչում։ Լուր են եղբայրները։ Չեն ճանաչում։ Ուրեմն այտենց բաներ էլ ա լինում հոգևոր կյանքում։ Բայց Հովսեփը խոնարհվեց եւ գնաց իր հարցերը լուծեց ում հետ։ Երբ որ հարցերը չի լուծում, ուրեմն դու պետք է գնաս Աստծո հետ լուծես քո հարցերը։ Սիրելներ, ճանաչեք այս ճշմարտությունները, կյանքից ենք ասում։ Եվ հարցերը լուծվել է, գիտեք ինչ աստիճանի, բարձրացնողն էլ է Աստված, ցածրացնողն էլ է Աստված։ Ձեր հարցերը, եթե չի լուծվում եղբայրների հետ, եկեղեցում, գնացեք, տիրոջ երեսը փնտրեք, մեկից մեկ լուծվումը, հալելույա, 100%-ից ավելա լուծվում։ Եվ եսի ասում են կյանքից, սա Քրիստոսի հոգին է, կոտրված և խոնար սիրտը սա է։ Եվ Հիսուսն էլ այդպես լուծեց բոլոր հարցերը։ Եվ Աստված այնքան բարձրացրեց, որ այսօր ամբողջ աշխարհը երկրպագում է Քրիստոսին։ Միտք առաք ժողովուրդ, որ հարցերը եթե չի լուծվում, իրար հետ, եղբայրներ հետ, ում հետ պետք է գնաս լուծես, ուրեմն Աստված քո հետ գործ ունի, գնա տիրոջ երեսը փնտրի, շարունակի պաշտամունքները, շարունակի քո ծառայությունը, հավատքը պայ մինչև վերջ, մնացածը Աստված լուծումը, փառք Հիսուսին։ Ուրախանում է տիրոջ գործով, գրել եք, չէ՞։ Քրիստոսի հոգով ապրող մարդիկ այսպիսի հատկանիշ ունեն։ Նրանք ուրախանում են Աստված, երբ որ գործում է, կարևոր չի ում միջոցով։ Եվ այստեղ օրինակ ունենք մենք, չեմ ուզում բոլորը կարդամ, դուք կարդաք Թվոց գրքից 11-րդ գլուխը։ Այստեղ Մովսես Մարգարեն ինքը աղոթք անում տիրոջը, ասում է, Տեր, ես մենակ եմ, մենակ չեմ կարա այս ծանրությունը քաշեմ, կամ իմ հոգին վերցրա, քանի չարություն չեմ արել, կամ էլ ես հարցեր լուծի, և Տերը 70 հոգի մարդ է Մովսեսին պատվիրում, անուններով ասում է, որ այդ մարդկանց ընտրի, հետաքրքիր է, որ Տերը անուններով ասում է, որ այդ մարդկանց ընտրի, և ասում է ինչի համար, նայեք Աստված ումն է ընտրում, այնտեղ 3 միլիոն ժողովուրդ են, բայց անուններով 70 հոգու անուն ասում է, և ասում է ինչի համար, ասում է, որտև այդ մարդիկ իրանց սրտի մեջ ուզում են ինձ ծառայեն, ուրեմն Տերը տենում է, դու ուզում ես իրանց ծառայես, թե չէ, բեր ասում է իմ առաջ, Տերն ասում է, ես կմոտենամ, այն հոգին, որ քո վրա է, այդ հոգուց կվերցեմ, իրանց վրա էլ կտարածեմ, սա Քրիստոսի հոգինը։ Եվ այդպես է լինում է, և այնտեղ երկու հոգի, որ նորից այդ ցուցակի մեջ գրված էին, իրանք այդ պահին չեն գալ, այդտեղ չեն ելնում, դրանց անունները Ելդաթն և Մովդաթը, այնպես գրած է Սուրբ Գրքում, Ելդատ և Մովդատ, բայց Սուրբ Հոգին նրանց վրա գալի բանակի մեջ, նրանք սկսում են մարգարեանալ, Մովսեսի մոտ են, բանակում մարգարեանում են, հիմա լուրը բերում են Մովսեսին, ասում են, Մովսես, բայց մարգարեն դու ես, այդ դրանք են մարգարեանում, գնա կանգնեցրու դրանց, Հեսուն, որ Մովսեսից հետո Հեսուն է, չէ, Տերը հանձնում է Հեսուին, Հեսուն ասում է, Մովսես ասում է, ես իրանք առաջ են, մարգարեն դու ես ասում է, լրեցրա դրանց, եմ Մովսեսը գիտեք ինչ ասում, նայ Քրիստոսի հոգին, ասում է, իմ համար նախանձում ես, ես համաձայն եմ, որ ամբողջ Իսրայելը մարգարյանա, կարևոր է Աստուգործ է առաջ, սա Քրիստոսի հոգինը։
Բայց եթե որևէ մեկը այսպես է մտածում, տեսեք, այսպես Սուրբ Գրքում հետաքրքիր բան կա, սա Հիսուսի մասին է գրած, բայց ցավոք սրտի այսօր մարդիկ կան, դա վերցնում են իրանց վրա. Եվ ինչ է գրած? Դասենք ինչ է գրած. Ամեն բան անով եղավ, եւ առանց անոր բան մը չեղավ, ինչ որ եղավ. Այսու մասին է գրած. Այսօր մարդիկ կան, այս դիրքը ուզում են զբաղացնել. Դա նույնն է, որ Մովսեսին ասում են, Մովսես, ամեն բան քեզնով պետք է լինի. Եվ առանց քեզի բան մը պիտի չլինի, ինչ որ լինի. Մովսեսն էլ ասում էր, թո Սուրբ Հոգին գործի ամբողջ Իսրայելի միջով, ես համաձայն եմ. Հոգևոր մարդիկ ուրախանում են Աստծո գործով, որոնք իրա միջոցով չեն, բայց դիմացինի միջոցով, բայց կարևոր Աստծո գործն այդ ու առաջ. Մարմնավոր մարդիկ նախանձում են եւ արգելքներ են դնում. Օրինակ Պավել եղբոր հետ մենք արդեն մոտ 40 տարի իրար հետ ծառայում ենք. Այդպես չի, որ բոլոր հարցերում մենք նույնն ենք հասկանում. Բաներ կա, ես ասել եմ, Պավել եղբար, ես այդպես չեմ հասկանում. Բայց մեր ծառայությունը, միաբանությունը շարունակվում է. Մենք միաբան ենք հոգու մեջ, ոչ թե գաղափարների մեջ. Ինքը միշտ եղել է ավակ եղբայր իմ համար. Ես նոր հոգի եմ եղել, ինքը ինձ ավետարան է քարոզել. Ինքը 71 թվին է ապաշխարել, ես 73 թվին. Ինձանից էլ 9 տարի մեծ է. Եվ այդպես միշտ ես ինքը ինձ համար եղել ավագ եղբայր, այսօր էլ ավագ եղբայր է, եպիսկոպոս է. Բայց այդ ծառայությունների մեջ, նայեք հոգին, այդ ծառայությունների մեջ եղել է, որ մի ժամանակ է արդեն վերջանում է, բայց պաշտամունքը գնում է, Սուրբ Հոգու գործը սկսվել է, կրակը վառվում է տիրոջ. Ես աղոտկի եմ հրավիրել, մոտեցել եմ Պավել եղբոր, ասում եմ Պավել եղբար, այսինքն ոնց կլինի, ես ոնց որ շատ խոսացի, արի դու շարունակի եղբար ջան. Եղբար ջան, ես տենում եմ Սուրբ Հոգին գործումը, կարևորը Սուրբ Հոգին է գործում, գնա դու շարունակի, ես աղոթում եմ քո համար. Սա Քրիստոսի հոգին է, լսում եք ինչ եմ ասում, համար պարակտում չի եղել. Ես էլ որ տենում եմ իրա միջոցով ա գործում, ես եմ ուրախանում. Եվ ես հոգու միաբանությունն է, որ պարակտում չի բերը, սա Քրիստոսի հոգին է, մենք այդ հոգով ենք աճե։ Բայց հիմա սրա հակառակն ասեմ, 90-ական թվերներ եղբարությունը կազմակերպում էին երրորդյա պաշտամունքներ Երևանի խմբերում, այդպես ուսուցումներ էր լինում, լինում էր շրջաններում էլ, Գևոր եղբարն էր, Մամիկոն եղբարն էր, հիմնական այդ ուսուցումը ոնց որ մենք էինք անում, լինում էր, որ Պավել եղբարը լինում էր, բայց լինում էր, որ չէր կարում, և այլն։ Հիմա մի տարածքում ամեն մի պաշտամունք, ես հիշում եմ, 4 ժամ էր տևում, ոչ թե մենք էինք երկարացնում, պաշտամունքը չէր վերջանում, ժամանակը վերջանում էր, պաշտամունքը հայրմերով վերջացրել ենք, ժողովուրդ գնացեք տուն, պաշտամունքը վերջացրել է, ժողովուրդը չէ տուն։ Մոտենում էին եղբայրները, քույրիկի ձեռքից, քույրիկ ջան, գնա տուն, հետո մոտենում էին միս քույրիկ, քույրիկ ջան, պաշտամունքը վերջել է, տուն գնա, մի կերպ բոլորին դուս էինք անում։ Իսկ Մովսեսը ասում էր, թող ամբողջ Իսրայելը մարգարյանա, ես ուրախ եմ։ Պավել եղբայրը եւ այտենց շատ եղբայրներ ասում են, կարևորը Աստծո գործը է առաջ, թե մի ու միջոցով փառավորվի Տերը, դա ես չեմ որոշում, Տերն է որոշում, Տերն է որոշում անոթները։ Հաճախակի մեզ թվում է, թե Սուրբ Հոգին այս եղբոր միջոցով պիտի գործի, այս եղբոր
Էսի պաշտոնավոր եղբար է, էսի ավագ եղբար է, էս մեկը շատ փող ունի, այն մեկը չգիտեմ ինչ ունեցված ունի։ Սուրբ հոգին էլ հետում է մի հատ խեղճ ու կրակի բռնում է, որ սկի չեն էլ նկատում, այդպես հավատացյալ կա թե չէ, ու դրան օգտագործում է ավետարանի գործի մեջ։ Հիմա շատերը նայում են, ասում են, բայց ես ով եմ։ Ասում են, սովորական եկեղեցու անդամ եմ, Սուրբ Հոգին չէ, Սուրբ Հոգին որ գործի, այս եղբոր միջոցով դի գործի, ես ով եմ։ Քրիստոսի Հոգին ուրախանում է, միջոցը կապ չունի։ Երբ որ Սուրբ Հոգին էշին օգտագործեց, Բաղամի էշը, չէ՞, մարգարեն խոնարհվավ թե չխոնարհվավ, թե աշեց էշ ձենդ կդրի, եղածդ էշ չի, ինքը տեսավ, որ տերն ա դրել նրա շուրթերին, ինքը խոնարհվեց։ Բայց էլի էշը մնում է էշ, էլի խո մարգարե չդրին Իսրայելի վրա, էլի նստավ վրեն գնաց, էլի այդ եղբայրը մնում է սովորական եղբայր, ես էլի մնում եմ սովորական եղբայր, Պավել եղբոր օգնականում, բայց Աստուգործն է հետում առաջ։ Մի գյուղում այցելել ենք, ես այս հոգին եմ ուզում մենք տեսնենք, ճանաչենք, հիմա հին այդ գյուղում ապաշխարող հին եղբայրներից է, որ այդ գյուղում ապաշխարել են, մեկն էլ ինքն է եղել, արդեն անցել են տարիները, թե եկեղեցի հաստատվել, ասեց առանձին բան ունեմ խոսալու, առանձնացել ենք, վրեժ եղբայր ասում է, ինձ ոչ ուշադրություն են դարձնում, ոչ խոսք են տալի, ոչ մի բան ինձ տեղ չեն տալի, որ ես ծառայեմ, ես մենակ ասում եմ, բա ինչ ես անում, ասում եմ, ասում են արի, դե որդի հավաքվում են, այդ փեջն եմ վառում, որ ժողովուրդը գան, այդ եմ անում։ Ասում եմ, բա որ եղբայրները խոսում են, օրհնություն լինում է, ասում հա, եղբայրները որ գործում են, Աստծո գործը գնում առաջ, այո, դե ասի փառք, ասում եղբայր ջան, ասենք էս պատը պետք է շարվի, հենց չես ուզում վերջի քարը դու դնես, դու էլ արի փեջը վառել, ինչ վատ գործա, ժողովուրդը չեն մրսի գքան սիրուն կտականան, բա փեջով պետք է վառի, լավ գործ ասի եղբայր ջան, քչի մեջ որ հավատարի մլնես, Աստված քեզ շատը կվստահի, միտքը բասով, հա էլի ասեց եղբայր ջան, դե ասի խոնարհ, որ խոնարհվես, Աստված քեզ ի՞նչ կանի, կբարձրացնի։ Հոգևոր մարդ կարող է, գիտեք, հոգևոր հեղինակությունը վաստակում են, եղբայրները կարող հայտարարեն, ասեն վրեժ եղբայրը, ո, որտեղ որ գա, ձեռքերի վրա կընդունեք, բայց հոգևոր հեղինակություն եղբայրները չեն կարա տան ոչ մեկին, կարող է ձեռնադրեն եպիսկոպոս, առաքյալ ձեռնադրեն, բայց հոգևոր հեղինակությունը դու ես վաստակում, լսում եք ինչ եմ ասում, և վաստակում են ինչպես ուժի զորով, թե խոնարհությունով, թե սիրով, դիմացինին խաչելով, թե դիմացինի համար խաչվելով, դեն մեն հոգու պտուղները, Քրիստոսի Հոգին ուրախանում է սիրելներ, ինքը չի նախանձում։ Եվ այստեղ մի գաղտնիք կա, ուզում եմ ես ձեզի փոխանցեմ, սրտում պահել ինչ է նշանակում, գիտեք, կարող է պահի տակ դու նեղվես մեկից, կարող է պահի տակ իրար հետ վիճեք, բայց սրտում մի պահի, եթե ումից որ նեղվել ես ինքը տեղյակ է, գնա իրա հետ հաշտվի, եթե տեղյակ չի, կարիք չկա որ դու հետաս ասես, դիմացինի սիրտն էլ պխտորես, աղոթի հանձնի տիրոջը, տեսեք ինչ ասում, եթե բարկանաք մեղ մի գործեք, արևը ձեր բարկությանը վրա մարդ չմտնե, ու սատանային տեղ մի տակ։ Ուրեմ եթե
բարկացել ես, նեղվել ես, կռիվ ես արև, վիճել ես, մինչև արևի մայր մտնելը գնա հարցրել շուտ դուցի։ Դրանից հետո ասում է սատանային տեղ մի տվեք, եթե դու սրտումդ պահում ես, դա սատանային տեղ տալն է։ Տունը ծնողների հետ է, քուր աղբեր են, երկու քուր իրար հետ կռվում են, եղբայրները մի պահի մեջ է, կնեղվես, կբորբոքվես, կբարկանաս, բայց սրտումդ որ պահեցիր, սատանային տեղ ես տալի, դա սատանային ոտատեղն է։ Եվ սատանան կաշխատի դրա վրա ու ծանր կնստի քո վրա։ Եվ չի բացառում, որ դու ընկնես եսի մինչ հոգեկան տառապանքների մեջ, սիրելիներ։ Ուրեմն սատանային տեղ չտաք։ Եթե այդպիսի վիճակներ կա, շուտ հաշտվեք, առանց հաշտվելու ճամբարից չգնան այդ հոգիները։ Մի սենյակում քույրիկներով վերջը քնում եք դուք, մի տեղի հարց է, չգիտեմ, նստելու հարց է, լուսը հանգցնելու, չհանգցնելու հարց է, մեկը բարձր խոսած, պահի տակ կարող է նեղվեք իրարից, դրանք տկարություններ են, բայց սրտումը չպահես, այդպես չգնաս տուն, դու սատանային տեղ ես տալ, եւ սատանան տեղ ունի քո վրա աշխատել։ Վերջում մեթալուց իրար կպաչեք, դուր գետեք։ Չէ, գրիշ եղբայրն ասեց չպաչեք, ուղղակի կբարևեք։ Իրար կասեք, քուրո, հարց չլինի մեր մեջ, սատանան տեղ չգտնի, եղբայրներ մեր մեջ բան չլինի։ Ճանաչեք ճշմարտությունը, մենք այս ճշմարտությունները փոխանցում ենք ձեզ Հիսուսի անունով։ Որ մարդն է, որ հոգին է գնում գորացի հետևից, տեսեք, այդ հատկանիշներից մեկը, Քրիստոսի հոգով ապրող մարդը գնում է գորաց, մոլորված հոգու հետևից։ Եթե դու, եթե մեկի վրա ինքը ապրում է Քրիստոսի հոգով, այն մոլորված մի հոգին չի ասում, սրան հետո գելը տանի։ Եթե ոչինչով չես կարող օգնել, Քրիստոսի հոգով ապրող մարդը աղոթում է նրա համար։ Ինսուն ինի հետևից գնացողները շատ են, չէ՞, բազմությունը շատ լինի, որ ես քարոզեմ, երկու հոգու համար ի՞նչ քարոզեմ։ Բայց Հիսուսն ասում է, որ եթե երկու-երեք հոգի հավաքվեն, ես նրանց մեջ եմ իմանում։ Երկու հոգու համար Հիսուսը գալիս է, մի հոգու համար էլ թողում է 99-ին, ում հետևից է գնում։ Մի հատ մոլորվածի հետևից։ Սա Քրիստոսի հոգին է, ընկածին, մոլորվածին, խեղճին, տկարին, աջակցելու, օգնելու, թե հոգևորապես, թե նյութապես, թե ֆինանսապես, սա Քրիստոսի հոգին է, սիրելիներ։ Ես հիշում եմ ինձ ռուսական եկեղեցին հրավիրել էր Կանադա, այնտեղ ինձ զանգեցին դե եղբայրներ, ասին, որ քեզ հրավիրենք մեր մոտ ծառայություն կանես, ասի սիրով։ Ու ես գնացել եմ Կանադա, ինձ կանչել են երեք հոգու համար, երեք հոգու մտքով բռնված հոգիներ, իրանց համար են կանչել։ Ես էլ գնում եմ այնպիսի ավետարանչությունից, որ հարյուրավոր մարդիկ են հավաքվում, աղոթում ենք, մկրտություններ, օրհնություններ, բժշկություններ, ինձ կանչել են երկու-երեք հոգու համար։ Ասում եմ, եղբայր, մենք քեզ կանչել ենք, կծառայես այս հոգիներին։ Ես ինձ նայում եմ, ասում եմ, սիրով կծառայեմ։ Իրեքն էլ ձեզ բռնված էին, մեկն էլ տեղի հովիվի
մամաներ, մայրներ իրա։ Ուրեմն առավոտ ժամը 9-ին 10-ին ինձ տանում էին այդ քույրիկի տունը, այդ մամայի տունը, մինչև իրիկվա 10-11-ը հորդոր աղոտք, հորդոր աղոտք, հորդոր աղոտք, 10 օր ծառայություն ենք արել։ Հիմա Սուրբ Հոգին ինձ ի՞նչ ա ցույց տալի։ Ցույց ա տալի, դուք գրել եք Մաթեոսի 18-րդ գլուխը 12-13 համարները, որ 99-ը թողեց ու հետևից գնաց։ Ես տեսնում եմ, որ Հիսուս եկել է մոլոր վածների հետևից, բարի հովիվը եկել է, ինձ էլ բերել է, որպես իրա ձեռի տակի բանվոր, որ այդ գործին ես ծառայություն անեմ, մասնակից լինեմ։ Հիսուս ջան, ասեմ, այ քեզի հրաշք, ինձ էլ ես հաշվի առը բերել ես, որ այս մոլոր վածներին ես բանվորություն անեմ քո ձեռի տակ։ Ես մի քաղցրություն եմ ապրում, ապրում եմ այն, ինչ որ գրած է ստեղ, որ բարի հովիվի կերպարը։ Ունենց են փառ տալիս տիրոջը, ունենց պատկերացնում եք, որ 10 օր քանի ժամանում, 10-ից մինչև իրիկվա 10-ը, քանի մաթեմատիկոսները, մի հատ քույրիկ կար, այն մյուս քույրիկին, այդ դեպրեսիոն վիճակի մեջ էր, ինքը արցանի պես, այսպես նստած է։ Մենակ ինքը ասում էր, ինչ փրկություն, եղբայր ջան, ինչ սրբություն, ես դժոխ պետք ա գնամ, այդ ա մենակ իրա բերան խոսքը, ես սպասում եմ, երբ պետք գա իմ ժամանակը, կյանքը վերջանա, ինչքան Աստված սահմանել, ես այդ ա դժոխ, ես փրկություն չունեմ։ 14 երեխայի մայրեր, որբևարի, այն մեր 5 քույրերից տենց անկեղծ տիրոջը սիրող հոգեր, մի սատանան բռնել ա սրան, ասենք որ աղոթում ենք, ինքը արցանա, բերանը չի բացում աղոթի, ոնց ուզում ես խոսա, ոչ ուրախանում է, ոչ լացում է, ոչ ծիծաղում է, արցան։ Մես ուզում եմ հասկանամ, ինչի ես քույրիկ ընկե դեպրեսիայի մեջ, խելքը գլուխն ա, բայց չի աշխատում հուշի բան։ Վերջը զրուցեցինք, և իրանց հովիվներից եղբայրներից մեկ իմ հետ գնացել ենք, պարզվեց այդ օրենքի հոգեբանության պահակա, որ այդ տարածքներում 220 հատ թե քան հատ պատվիրան են գրել, մեր քույրիկը չի կարում դրանք պահի, դե տրամաբանական է, չէ, եթե կա Աստծո պատվիրանները, դու չես կարում պահես, կփրկվես, դե դժոխ պետք է տաս։ Այս մարդը ասում է, ես չեմ կարում կատարեմ, ես դժոխ պետք է տամ։ Ես հովիվ եղբոր ասում եմ, բրատ ասում եմ, բայց այդ քույրիկը կարա 200 հատ պատվիրան կատարի, ինքը ծիծաղում է, հասկանում է ինչ եմ ասում, ասում եմ, այս քույրիկն ասում է, բա մեր եղբայրներն են գրել, ինչ են գրել, ես էլ հասկանում եմ, ինչ են գրել, մի ասում եմ, այդ եղբորն եմ ասում, ասում եմ, եղբայր ջան, իսկ այդ գրողները պահում են այդ 220 հատը, էլի ծիծաղում, դա ասում եմ, դրա համար դեպրեսիայի մեջ է այս քույրիկը, այս քույրիկը ճշմարտությունը չի ճանաչում, ինչքան ուզում ենք աղոթենք, ճշմարտությունն ա սրան բժշկել, իրա հավատքը սխալ է, այսօր շատ հավատացյալներ տարապում են, ոչ թե սատանան ա տանջում մտքերը, քո սխալ հավատն ա քեզ տանջում, այմենք մենք գալիս ենք դրան, շատերը կիսվել են, լսեք, որ ճշմարտությունը բժշկի ձեզ։ Հիմի այս քույրիկի հետ եմ ես զրուցում, ու հետի հիմա վերաբերվում ա բոլորիս, շատի լսեք, որ բժշկվեք, որտև այդ նույն բժշկությունը կատարվում ա այստեղ, ասում եմ, քույրիկ ջան, բայց իրոք դու չես կարողանում կատարես Աստծո պատվիրանների պահանջը, ես ուզում եմ, որ հետի մեխանիկորեն ինքը չհասկանա, ինքը տեսնելով հասկանա, կույրորեն չլինի, վերջը հասավ այն աստիճանի, որ ինքը չի կարող ու հասկանում է, որ չի կարող, լավ ասեցի, Տերը քեզ օրհնի, Աստված թող ողորմություն անի,
բայց դու որոշելու իրավունք ունես։ Լավ, քո մոտ ոչինչ չի ստացվում, բայց դու ինչ ես որոշում։ Դու որոշում ես կոնտրուկցիոնը ու մտաս, դու ընտրելու իրավունք ունես, չէ՞։ Լսում եք, ժողովուրդ, եթե քո մոտ չի ստացվում օրենքի պահանջները կատարելու, անկեղծ հոգի ես, բայց չի ստացվում, հիմա ասում եմ, բայց դու ինչ ես որոշում, ինքը ասում է, ես Հիսուսին եմ ուզում, բայց իրոք ասում եմ, դու Հիսուսին ես ուզում, քուրը մի հատ լավ նայ ես երդդ, բայց որ Հիսուսին ես ուզում, ինչի՞ չես կատարում այդ բաները, ասում եմ, հիմա չի ստացվում, ինքը ֆիզիկապես մեղքի մեջ չի, տարիքով քույրիկ է, 14 երեխա ունի, որբե վարի, ինքը ազիվ է տերեխեքին պահի, ասում եմ, ես դժողք եմ մեթալու վերջ, այդ քուրջան ասում եմ, վերջ, դու ինչ ես որոշում, դու ումն ես ուզում, ես Հիսուսին եմ ուզում, այնքան ասեցի, մինչև որ զգացի, որ արդեն ինքը տեսնում է, որ Հիսուսին է ուզում, ասի քուրո, շատի լսի, մետի բոլորին եմ ասում, ասում եմ, եթե դու Հիսուսին ես ուզում, ուրեմն դու Հիսուսի աղջիկն ես, ասում եմ, ի՞նչ ես ասում, եղբայր ջան, ես դժոխք պտետամ, քուրը ասում եմ, ոնց կլնի, որ դու Հիսուսին ես ուզում, ու Հիսուսը քեզի վերցնի ու շպրտի դժոխք, ախրտես բան չի լնի, հիմա քեզ ավելին եմ ասում, հենց հիմա, որ Տերը կա, որ տիրոջ երկրորդ գալուց նա եկել է իր եկեղեցին տանի, քեզ էլ ա տանելու, ո եղբայր ջան, ասում ես, ոնց որ հեքիաթ ես պատմում, էլ ես ի՞նչ ես ասում, դե որտև քոնտրությունը, Հիսուսն ասում եմ, ուզում եմ, որ ինքը ճանաչի ճշմարտությունը, այսպես հորդորեցինք, իր երեխեքն էլ հավաքվել են, արդեն մեծ երեխեք ունի, ամուսնացած, վերջապես, այ բրատ, ասում են, ես ինչեր ես ասում, ասես փրկություն կա, ասում եմ, ինչ ասեմ, Աստված ջան, Հայաստանի մեր ժողովուրդը ինչքան պետք է ասում փարտա, որ ես կյանքի շնորհքի հայտնություններ ունեն, ընդեմ մի կաթիլ ջուր հոսում է, ես ինչ-որ քարոզում ենք, ծառավ անապատի ջուր ոնց որ վազում են, խմում են, այստեղ շատերը արդեն անտարբեր են, այն աստիճանի է հասնում, որ ասում եմ, Տեր, եթե մի տեղ, երբ որ Իսրայելը Հիսուսին չընդունեց, գնաց հեթանոսներին, Սուրբ Հոգին, մի չլնի, որ ես հոգու հայտնությունները Հայաստանը, այն որ ասում եմ, կերած կշտացած արդեն թագավորում եք, իրան թագավորած համարի, ու ես ջրերը կտրվի Հայաստանից, գնա ուրիշ տեղ, էլի թող է թա, բայց Հայաստանին չկտրվի, հիմա ես երեխեքը խոչեն ուրախացե, այ բրատ, ասում են, ուրեմ փրկություն կա, հա, հավատքով է փրկությունը, ասում եմ, հավատքը ընտրություն է, մենք ունենք թերություններ, շատ աճելու տեղ ունենք, ես էլ ունեմ, ես կատարյալ չեմ, բայց իմ ընտրությունն է կատարյալ, Հիսուսը, և եթե քոնտրությունը Տերն է, դուք Հիսուսի տղաներն ու աղջիկներն եք, լտենայք ոնց էին ցնցում այդ երեխեքը, հաջորդ օրը ես քույրիկ եկա պաշտամունքի, և եկել հովիվ, ասում, բրատ, Աստված արդեն աղոթում է այդ քույրիկը, դե ասի ճշմարտությունը բժշկեց իրան, ինչ կա չհասկանալու, փառք Հիսուսին, միայն նա երիտասարդ եղբայր կար, մի քիչ ծնողները խանգարեցին, իրանց հոգեբանությամբ չստացավ, բայց այդ եղբոր մայրն էլ ազատագրվեց, այդ քույրիկն էլ ազատագրվեց, փառք Հիսուսին, և ես վերջում իրանց հովիվին ասի, դուք երևի չեք պատկերացնում, ինչ գործի վրա եք ինձ կանչել, բարի հովիվ է եկել էր ես մոլորվածների հետևից, ինձ էլ որպես բանվոր հետը բերել էր, Ֆղաջան ասում էր, ծառայի ես հոգիներին, մենք հարյուրավոր մարդկանց ենք հարոզում, հազարավոր, բայց երկու իրեք հոգու համար անունը փառավորվի Հիսուսի, Քրիստոսի հոգին ուրախանում է մեկ մոլորվածի հետևից գնալու համար, դուք ճանաչում եք սա, թե չեք ճանաչում, հիմնական մարդիկ ուր են գնում, ունևոր, պաշտոնական, չէ, հեղինակություն, են խեղճու կրակինով ուշադրություն դարձնում, դա Քրիստոսի հոգին է, այդպեսի հոգով ցավոք քիչ եղբայրներ, քույրեր կան եկեղեցում, Աստված տա, որ ավելի աճի և զորանա։